Ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է, բարի օր։ Երեկ երեկոյան կանխվել է ադրբեջանական հերթական հարձակումը անվախ դիրքի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ուշ երեկոյան տեղեկացրեց, որ հայկական զինված ուժերի ստորաբաժանումը հետ է մղել գրոհը և ըստ նախնական տվյալների ադրբեջանի հատուկ նշանակայինները բացի կորուստներից ունեն նաև ծուղակում մնացած զինծառայողներ։ Շտապենք տեղեկացնել, որ հայկական կողմը կորուստներ չունի։ Պաշտպանական գերատեսչությունից նաև հաղորդում են, որ գիշերը հայ-ադրբեջանական սահմանին պահպանվել է հարաբերական անդոր։ Ադրբեջանական հատուկ ջոկատայինները երեկուշ երեկոյան Տավուշում հայկական անվախ դիրքի ուղղությամբ հերթական հարձակումն են ձեռնարկել, հայտնում է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանն ու հավելում. Հայկական զինված ուժերին հաջողվել է գրոհը հետ մղել, պատճառելով կորուստներ։ Հայկական կողմն Ստեփանյանի կորուստներ չունի։ Ըստ նախնական տվյալների, հակառակորդի հատուկ նշանակայինները բացի կորուստներից ունեցել են նաև ծուղակում մնացած զինծառայողներ, որոնք չեն կարողացել կատարել իրենց խնդիրը։ Ադրբեջանական զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանման ձեռնարկած անհաջող հարձակումից հետո այժմ կատարվում է վերահետախուզում ավելի մանրամասն իրավիճակը հասկանալու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը մինչդեռ հերքում է երեկվա գրոհի մասին հայտարարությունը։ Մեր կողմից ոչ մի գրոհ այդ ուղղությամբ չի եղել։ Հակառակը, մեր պետական սահմանի այդ հատվածում հանգստություն է պահպանվում, մենք ոչ մի կորուստ չունենք, հայտարարել է Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Վագիֆ Դարգյախլին։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հակադարձեց այն հանգամանքը, որ ծուղակում ադրբեջանցի զինծառայողներ են մնացել, փաստում է, որ ապատեղեկատվությունն Ադրբեջանն է տարածում։ Ադրբեջանական կողմը երեկ մամուլի քարտուղար սուրթերով հերքեց տեղեկատվությունը, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ նրանք ուղղակի չեն տիրապետում իրավիճակը։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ ռազմական փորձագետ Արծրուն Հովանիսյանն այսօր ազատության հետ զրույցում մանրամասներ ներկայացրեց երեկուշ երեկոյան տեղի ունեցած դեպքերից։ Մեր երկու դիրքերի միջտարածքային հատվածում հայտնվել էին որոշակի ուժեր, որոնք չէին կարողանում դուրս գալ։ Մենք փորձում էինք ոչնչացնել կամ գերեվարել, բայց ըստ էության գիշերային մարտը իր բարդություններով եւ այլն կամ դիակներ են թողել, ինքը այսպես շատ լավ դիտարկվող հատված չի տված պաշտպանական հաղորդակցության մեջ կիրառած լրահետախուզում հատկացությունը, որ լրացուցիչ հետախուզության կարիք ունի այսինքն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երեկ հայտարարել էր, թե հայկական կողմը նախորդ շաբաթվա ռազմական բախման ժամանակ օգնություն է խնդրել Ռուսաստանի գլխավորած ՀԱՊԿ-ից։ Կռվիր մեզ հետ մեկը մեկի դեմ, կտեսնենք ով կհաղթի, դիմելով Հայաստանի վարչապետին, հայտարարել է Ալիևը, ընդգծելով, որ այդպես էլ ՀԱՊԿ-ից Ադրբեջանին դատապարտող որևէ հայտարարություն չեղավ։ Անդրադառնալով Ադրբեջանի նախագահի հայտարարությանը, Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանն ասաց. Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կոնկրետ մարտական գործողություններ վարում են հենց մեկով, միայնակ։ Եվ ի տարբերություն Ադրբեջանի չունեն, չգիտեմ, իսլամիստների, մյուսների կամ Թուրքիայի նման պետության անվերապահ, այսպես մեջքին կանգնած լինելու հանգամանքը։ Մենք կարիքը չունենք որևէ այլ ուրեմն ուժի, ինքը խոսում է ՀԱՊԿ-ից, ինչ է ՀԱՊԿ-ից որևէ զինվոր եկել է, մեր զինվորի փոխը կայանել է ու կրակել է ադրբեջանցիների վրա, այս ամենը ծիծաղ առաջացնում ուղղակի։ Ազգային ժողովի նախագահը այսօր ստորագրեց հունիսի 30-ին խորհրդարանի կողմից ընդունված սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքը։ Սա նշանակում է, որ օրենքը պաշտոնական տեղեկագրում հրապարակվելուց հետո կմտնի ուժի մեջ, իսկ առաջիկայում կընտրվեն սահմանադրական դատարանի 3 նոր դատավորներ, այս մասին Facebook-ում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մամուլում արդեն հայտնի անուններ են շրջանառվում, սակայն պաշտոնապես դեռևս նոր թեկնածուների անունները չեն հրապարակվել։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն այսօր ստորագրել է հունիսի 30-ին խորհրդանի ընդունած սահմանադրական դատանի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքը։ Օրենքն ուժի մեջ կմտնի, երբ հրապարակվի պաշտոնական տեղեկագրում։ Նոր փոփոխություններով լուծվելու է բարձր դատանում 12 տարի պաշտոնավարած Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թոխյանի ու Հրանտ Նազարյանի կենսաթոշակի հարցը։ Կամրագրվեն նաև դատավորների թափուր տեղերը։ Ավելի վաղ էլ ուժի մեջ էին մտել սահմանադրական փոփոխություններ,
փոփոխությունները, որոնք ըստ իշխողուժի պիտի լուծեն սահմանադրական ճգնաժամը։ Արտարադատության նախարար Ռուստամ Բադասյանն այսօր լրագրողների հետ զրույցում բացատրեց երկու փոփոխությունները միասին հնարավոր չէ իրականացնել։ Սահմանադրական մարմինները մոտ ապագայում արդեն պետք է սկսեն ներկայացնել տեխնացուներին, ինչ օրենքի ուժի մեջ մտնելը նշանակում է, որ կենսաթոշակի իրավունքները դատավորների, ովքեր արդեն նախկին դատավորների, ովքեր արդեն չեն պաշտոնավարում, կապահովվի օրենքով սահմանված կարգով, ինչպես նաև անհամապատասխանությունը սահմանության և սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում վերացվեց։ Իշխանություններն ասում են, անկախ սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություն կատարելուց Հրայր Թովմասյանն արդեն զրկվել է ՍԴ նախագահի պաշտոնից, մնալով դատավորի կարգավիճակում, իսկ 12 տարի պաշտոնավարած Ալվինա Գյուլումյանը, Ֆելիքս Թոխյանն ու Հրանտ Նազարյանն էլ հեռացել են դատավորների պաշտոնից։ Աշոտ Խաչատրյանը, որպես տարիքով ավագ դատավոր, ժամանակավորապես տանձնել է բարձր դատանի նախագահի պարտականությունները մինչև նոր նախագահի ընտրությունը։ Ազատությունն այսօր նոր փոփոխության վերաբերյալ փորձեց մեկնաբանություն ստանալ ՍԴ արդեն նախկին դատավորներ Ալվինա Գյուլումյանից, Ֆելիքս Թոխյանից ու Հրանտ Նազարյանից։ Նրանցից միայն Գյուլումյանը պատասխանեց մեր հարցերին, ասելով, որ կծանոթանա օրենքին, նոր կմեկնաբանի այն։ Երեք դատավորներն էլ ավելի վաղ հայտարարել էին, որ իրենց լիազորությունները դադարեցվել են խախտումներով։ Այդ էր պատճառը, որ նրանք միջնորդություն էին ներկայացրել Եվրոպական դատարան, պահանջելով սառեցնել սահմանադրական փոփոխությունները մինչև իրենց խախտված իրավունքների վերաբերյալ դիմումի քննության ավարտը։ Սակայն Եվրոպական դատարանը մերժել էր այս պահանջը։ Առաջիկայում կընտրվեն սահմանադրական դատարանի երեք նոր դատավորներ, այսօր իր Facebook-յան էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Տեխնացուներին հաջորդաբար առաջադրելու են կառավարությունը, նախագահը և դատավորների ընդհանուր ժողովը։ Արդյոք գործադիրն արդեն իսկ ընտրել է ՍԴ դատավորի իր տեխնացուին։ Արտարադատության նախարար Ռուստամ Բադասյանը տեղեկացրեց, որ հարցը դեռ քննարկումների փուլում է։ Կա ձևավորված սկզբունքներ, ինչ ճանապարհով պետք է մեր կարծիքով սահմանադրական դատարանի եւ առհասարակ դատական մարմինների ձևավորումը տեղի ունենա։ Տեխնացուները պետք է հնարավորինս ապաքաղաքական անձինք լինեն եւ այնպիսի անձինք, ովքեր կարող են ապահովել դատական իշխանության անկախությունը։ Իսկ կառավարությունը դիտարկում է, արդյոք արտարադատության նախկին նախարար Արտակ Զեյնալյանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Կարեն Անդրեասյանի թեկնածությունը, վերջիների սահմանները որպես հավանական թեկնածուներ շրջանառվում է մամուլում։ Հայաստանում վերջին շրջանում կորոնավիրուսի թեստ հանձնողների 25-26%-ի մոտ հաստատվում է վարակի առկայությունը։ Անցած մեկ օրում դեպքերի թիվն ավելացել է 439-ով, հասնելով 35693-ի։ Փաստացի բուժում է ստանում 10032 մարդ, բայց ինչպես տեղեկացնում են առողջապահության նախարարությունից, վարակակիրների գերակշիռ մասը թեթև է տանում, միայն շուրջ 1900 անձ է հոսպիտալացված։ Այդուհանդերձ չի նվազում մահերի թիվը, մեկ օրում 16 մարդ է մահացել վարակի պատճառով։ Բուժաշխատողներն էլ դեռ հստակ չեն կարող ասել, ինչ են նշանակում այս թվերը, արդյոք կորոնավիրուսը նահանջում է, թե նոր ալիքն ու պիկը դեռ առջևում են։ 1718 թեստավորվածներից կորոնավիրուս է հաստատվել 439 հոգու մոտ, այսինքն դրական է երեկվա թեստերի 25.5%-ը։ Կովիդի հետևանքով 16 քաղաքացի է մահացել, ամենաերիտասարդը 49-ամյա տղամարդ։ Առողջապահության նախարարության մամլոխոսնակը տեղեկացրեց, մահացածների թվում նաև բուժաշխատող է։ Ցավոք ունեցել ենք թվով 16 մահվան դեպք եւ շատ ցավով պետք է նշեմ, որ նրանցից մեկը արձանագրվել է բուժաշխատողի մոտ, 59-ամյա կինը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պոլիկլինիկայում երկար տարիներ է աշխատել որպես մանկաբույժ եւ ցավոք այս փորձության միջով նաեւ իրենց ընտանիքն է անցնում։ Ինչպես նա արդեն նշել է, նախարարությունը առողջապահության նախարարության հավաքցուներ արցինիս ընտանիքի անդամներին։ Վարակի բռնկումից մինչեւ այժմ Հայաստանում արդեն 678 քաղաքացի է մահացել կորոնավիրուսից, այս պահին բուժում են ստանում շուրջ 10000 քաղաքացիներ, վերջին մեկ օրում ապակինվածները 560 հոգի են։ Օրեր առաջ առողջապահության նախարարությունը փոփոխություն էր արել թեստավորման հրամանում, նախկինում 38.5 ջերմություն ունեցողներն էին թեստավորվում, այժմ այսպես ասած շեմը իջեցվել է, կհետազոտվեն նաև 37.5 ջերմություն ունեցողները, որ շնչառական հիվանդություն կամ կասկածելի այլ ախտանշաններ ունեն։ Ապա
փոփոխությունը պայմանավորված է նրանով, որ դիմելիությունը փոքրինչ պակասել է, այսինքն լաբորատորիաներում թեստերի քանակը բավականին քիչ է հասնում, նախքին 1-2 ամիս առաջվա փոխարեն, եւ դրանով պայմանավորված մենք ուզում ենք մեր, այսպես ասած, նպատակն է, հա, դեպքեր ավելի շատ հայտնաբերել, եւ դրա համար շեմը իջեցվել է 37.5, որպեսզի կարողանանք կորոնավիրուսային հիվանդություն ունեցող պացիենտներին կարողանանք հայտնաբերել։ Կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքում շատ փոքր դրական շարժ ունենք, Facebook-յան էջում գրառում է արել վարչապետ Փաշինյանը, բայց հորդորել չթուլացնել զգոնությունը, հակահամաճարակային կանոնները պահպանել էլ ավելի հետևողական։ Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտը քննադատել է Ադրբեջանի և մի շարք երկրների COVID-19-ի դեմ պայքարի պատրվակով ընդդիմությանը լրացնելու համար։ Դեռ ապրիլից Ադրբեջանի իշխանությունները մինչև 30 օրվա կալանքի էին դատապարտել մոտ 2 տասնյակ ակտիվիստների, լրագրողների, իբրև թե կարանտինի կանոնները խախտելու կամ ոստիկանության հրամանների ինչ ենթարկվելու համար։ Իրավապաշտպանները մինչդեռ համոզված են, վերջիններս թիրախավորվել էին կառավարությանը քննադատելու պատճառով։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը քննադատել է մի շարք երկրների, այդ թվում Ադրբեջանի իշխանություններին կորոնավիրուսի դեմ պայքարի պատրվակով ընդդիմությանը լրացնելու և մարդու իրավունքները ոտնահարելու համար։ Կոչ են կանում Ադրբեջանի իշխանություններին երաշխավորել, որ համավարակի դեմ քայլերը չեն ծառայեցվում, իրավապաշտպաններին ու դիմախոսներին ճնշելու կամ հանրային քննարկումները լրացնելու նպատակով, հայտարարել է Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչությունը մանրամասնելով։ Ադրբեջանի իշխանությունները բռնաճնշումների են ենթարկել, ձերբակալել, մեկ դեպքում էլ հոգեբուժարան տեղափոխել ընդդիմության ներկայացուցիչներին, որոնք քննադատել են կառավարությանը։ Հետապնդումների հերթական այս ալիքը սկսվել էր համաճարակի բռնկումից անմիջապես հետո։ Ապրիլին արդեն Ադրբեջանի իշխանությունները մինչև 30 նորվա կալանքի էին դատապարտել մոտ 2 տասնյակ ակտիվիստների և լրագրողների, իբրև թե կարանտինի կանոնները խախտելու կամ ոստիկանության հրամաններին չի ենթարկվելու համար։ Իրավապաշտպանները մինչդեռ համոզված են, վերջիններս թիրախավորվել էին կառավարությանը քննադատելու պատճառով։ Ավելին, շաբաթներ շարունակ ըստ հաղորդումների իշխանությունները փաստացի տնային կալանքի էին դատապարտել ժողովրդական ճակատ ընդդիմադիր կուսակցության առաջնորդ Ալի Քերիմլին։ Ամեն անգամ, երբ ընդդիմադիր առաջնորդը փորձում էր հերակա հարցազրույց տալ լրատվամիջոցներին, նրա տան հերախոսն ու ինտերնետային կապն ընդհատվում էին։ Ցուլմուշտը Վասեվինս խանում YouTube կանալында պլանլաշտրմա էտմիշտ։ Ես պետք է ուղիղ եթեր դուրս գայի, դրանից 20 րոպե առաջ անջատվեց տանս ինտերնետ կապը։ Համացանցին չէին միանում նաև կնոջս և տղայիս վճայինները, հետո էլ մեր քաղաքային հերախոսն անջատվեց։ Սա անկասկած պաշարում էր, ընդ որում միտումնավոր պատմել էր ընդդիմադիր առաջնորդը, հիշեցնելով թե ինչպես էր նախագահ Իլհամ Ալիևը երկրում կարանտին հայտարարելուց առաջ հրապարակավ սպառնալիքներ հնչեցրել ընդդիմության հասցեին։ Onlar düşmendiler ve biz bunu açık demeliyiz. Նրանք թշնամիներ են եւ մենք պետք է այս մասին հրապարակավ խոսենք։ Դեռ հստակ չէ ինչի կհանգեցնի այս համաճարակը, այդ իսկ պատճառով այս ընթացքում կգործեն բոլորովին նոր կանոններ, կհայտարարվի արտակարգ դրություն եւ այդ ժամ արդեն 5-րդ շարասան ներկայացուցիչների մեկուսացումը կդառնա պատմական անհրաժեշտություն։ Ve böyle olan halda bu 5. kolonun numandelerinin դատապարտելով Ալիևի վարչակազմի այս քայլերը Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը նախորդին ընդգծել է, Վաշինգտոնը չի անտեսելու ժողովրդավարության ամրապնդումն ու մարդու իրավունքների պաշտպանությունը համաճարակի ընթացքում։ Հասարակությունները, որոնք հարգում ու պաշտպանում են հիմնարար ազատությունները, ժողովրդավարական ինստիտուտներն ու օրենքի գերակայությունը, ավելի լավ ու արդյունավետ են արձագանքում ճգնաժամերին, ընդգծել է Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Միջազգային այլ ուշագրավ թեմաները ամփոփ տեսաշարով։ The other day I have the mask right here and I carry it and I will use it gladly. Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ամերիկացիներին կոչ է արել դիմակներ կրել, երբ հնարավոր չէ պահպանել սոցիալական հեռավորություն անկախային հանգամանքից։ Դուր է գալիս, թե ոչ, նախագահ Թրամփի խոսքերով դա կլինի արդյունավետ, ինչպես նաև հայրենասիրության դրսևորում։ Միացյալ Նահանգների նախագահը խոստովանել է, որ երկրում համաճարակային իրավիճակն ամենայն հավանականության կշարունակի վատանալ։ Սպիտակ տան ղեկավարն ավելի վաղ ինքն էր խուսափում դիմակ կրել հանրային վայրերում, բախվելով ընդդիմախոսների կոշտ քննադատության։
Ադրբեջանը։ Համաճարակի բռնկումից ի վեր նա միայն մեկ անգամ հուլիսի կեսերին է դիմակ կրել Վաշինգտոնում գտնվող հիվանդանոց այցի ժամանակ։ Միացյալ Նահանգները կորոնավիրուսի հիվանդացության և մահվան ցուցանիշներով առաջինն է աշխարում։ Վարակակիրների թիվը մոտենում է 4 միլիոնին, մահացել է շուրջ 142 000 մարդ։ Ադրբեջանի նախագահ հերթական մեղադրանքներն է հնչեցրել ընդդիմության հասցեին, պնդելով, թե հեղաշրջում է նախապատրաստվել։ Նախորդին հերթական անգամ ելույթ ունենալով Ադրբեջանի առաջնորդը ընդդիմությանը, մասնավորապես ժողովրդական ճակատ կուսակցությանը, կրկին անվանել է կեղտոտ տարեր, սադրիչներ, հանցագործներ։ Ժողովրդական ճակատ կուսակցության որոշ կեղտոտ տարեր օգտվելով առիթից փորձել են անկարգություններ սադրել, ներխուժել են խորհրդարանի շենք և ավիրացություններ իրականացրել, պնդել է Ադրբեջանի նախագահ։ Անցած շաբաթ Հայաստանի հետ պատերազմի պահանջով Բաքվում տեղի ունեցած ցույցերից հետո Ադրբեջանի իրավապահները ձերբակալել են տասնյակ ընդդիմադիրների, որոնց մեղադրում են ցույցերի ժամանակ անկարգություններ կազմակերպելու մեջ։ Ժողովրդական ճակատ կուսակցությունը ավելի վաղ հայտարարել է, որ այդ ցույցին կուսակցությունը լիովին աջակցել է, սակայն որևէ կերպ չի մասնակցել դրա կազմակերպմանը, որպեսզի իշխանություններին առիթ չտա այդ ամենը ընդդիմախոսների դեմ օգտագործելու համար։ Բայց իրադարձությունները ցույց տվեցին, որ կառավարությունը ինքը կսադրի և կճնշի առանց որևէ առիթի, հայտարարել է ադրբեջանական ընդդիմադիր կուսակցությունը։ Բուլղարիայում զանգվածային բողոքի ցույցերը նոր թափով շարունակվել են երեք շաբթի օրը, երբ խորհրդարանը հերթական անգամ չեղարկել է վարչապետ Բոյկո Բորիսովի անվստահության քվեն։ Պատգամավորների մեծամասնությունը դեմ է արտահայտվել վարչապետի հրաժարականին, այսպիսով Բորիսովի գլխավորած նախարարների կաբինետի գործունեության ընթացքում 2017-ից ի վեր կառավարությանն անվստահություն հայտնելու 5-րդ փորձը ևս ձախողվեց։ «Մենք ենք իսկական անվստահության քվեն»՝ տապալված քվեարկությունից հետո նախագահական նստավայրի մոտ վանկարկում էին ցուցարարները, պահանջելով մեջբերում կոռումպացված օլիգարխների հետ կապեր ունեցող կառավարության և գլխավոր դատախազի հրաժարականը։ Վերադառնանք Հայաստան։ Մտնում են կորոնավիրուսի հաղթահարման փուլ։ Այսօր կառավարությունում գործարարների հետ հանդիպմանը հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա ընդգծել է, որ վերջին շրջանում վարակի տարածման առումով առկա որոշակի դրական փոփոխություն, ակնհայտորեն կապված է դիմակների պարտադիր կրման պահանջի հետ։ Վարչապետը նաև անդրադարձել է կորոնավիրուսի պայմաններում տնտեսության վիճակին։ Պետք է ցավով արձանագրել, որ 2019 թվականի ընթացքում և այս տարվա առաջին երամսյակում մեր ունեցած տնտեսական տեմպը, աճի տեմպը կորսված է, բայց և մենք խնդիր ունենք քննարկելու, թե ինչպես ենք դուրս գալու ճգնաժամից, և կորոնավիրուսի համավարակի առաջին օրերից, ինչպես բազմաթիվ երկրների, այնպես էլ մեզ համար շատ դժվար ընտրություն է եղել ամենօրյա։ Կշերքի մի նժարին եղել է առողջապահական առաջնահերթությունը, մյուս նժարին տնտեսական առաջնահերթությունը, և այն փաստը, որ ապրիլին մենք շուրջ 70 000 կրճատված աշխատատեղ ունեցանք, մեզ համար ազդակ էր, որ պետք է որոշակի ավելի հավասարակշռված լինի մեր քաղաքականությունը առողջապահական և տնտեսական նժարների միջև, և ըստ էության մենք որոշում կայացրեցինք համաճարակային իրավիճակի հետ համեմատ գուցե ոչ լիարժեք տրամաբանությամբ առաջնորդվել, և սկսեցինք որոշակի տնտեսական գործունեության հնարավորություններ ընդլայնել, և այդ առումով ուրախ եմ արձանագրել, որ մենք արդեն մայիսին ունեցանք կրճատված աշխատատեղերի մեծ մասի վերականգնումը, և երեք մենք ամփոփել ենք նաև հունիսի տվյալները, և կարող եմ արձանագրել, որ այդ միտումը շարունակվում է, և նույնիսկ մենք չնայած կարիք ունենք վերլուծելու և հասկանալու մեր ձեռքի տակ եղած վիճակագրությունը, որը վկայում է, որ 2020 թվականի
հունիսին մենք 2019 թվականի հունիսի համեմատությամբ ավելի շատ աշխատատեղեր ունենք եւ ընդ որում ավելի մեծ աշխատավարձային ֆոնդով եւ ավելի մեծ միջին աշխատավարձով։ Ինչ վերաբերում է կորոնավիրուսի հետ կապված իրավիճակին, պետք է արձանագրել, որ այն ընդհանուր առմամբ շարունակում է մնալ լարված, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ առողջապահական համակարգի վրա ծանրաբեռնվածությունը թուլանում է եւ ըստ էության կարող ենք զգուշավոր գնահատական տալ, որ մենք մտնում ենք կորոնավիրուսի ճգնաժամի, առողջապահական իմաստով ճգնաժամի հաղթահարման փուլ, եթե իհարկե մենք շարունակենք պահպանել այն համաճարակային կանոնները, որոնք սահմանված են։ Ինչու եմ ես սա ասում, որովհետև Հայաստանում շարունակվում է որոշակի շրջանակների կողմից քարոզվել համաճարակը ընդլայնելուն միտված գործողություններ, մասնավորապես դիմակների հետ կապված։ Ես համար ակնհայտ է, որ այս թուլացումը լարվածության առաջին հերթին դիմակների հետ կապված միջոցառման, ներդրման արդյունք է, ստեղ որևէ կասկած չկա։ Եվ եթե մենք հետևական այս պրոցեսը չշարունակենք, այդտեղ էլ որևէ կասկած չկա, որ մենք նորից կունենանք աճ թվերի, ընդ որում սա մեզ ցույց է տալիս նաև այլ երկրների օրինակը, եւ մենք տեսնում ենք, որ այն երկրները, ովքեր հետևական մինչև առնվազն վերջերս չէին մտցնում դիմակ կրելու պարտադիր պայման, հիմա հերթով կայացնում են այդ որոշումը։ Այժմ համար այսքան էինք նախատեսել, մեր հաջորդ թողարկումը արդեն 18:00-ին։